Ֆրանսերեն հնարագույն տեխնոլոգիաների միջոցով Սպիտակի երկրորդ դպրոցում Smart դասասենյակում առաջին դասը լսում է նաև Մարսպետն Ալբանդյանը։ Մասպետի առաջարկությամբ Smart դասասենյակներ կառուցվել եւ գույքով համալրվել են դպրոցների կողմից տնտեսված միջոցների հաշվին ամբողջ մարզի կտրվածքով։ Կառուցողական ծրագիրը նպատակ ունի մարզում նորագույն տեխնոլոգիաները հասանելի ու կիրառելի դարձնել։ Լիարժեք օգտագործել է պետք այս սենյակը, ոչ մի ազատ րոպե չպետք է դատարկ մնային։ Սենյակի բացման ու նոր դասապրոցեսի անցման կապակցությամբ մարզի ղեկավարը շնորհավորեց եւ հորդորեց վերնշվածը։ Շատ լավ գիտակցեք, որ այսօրվանից է սկսում ձեր բաղադրությունը։ Եթե կարողանաք ճիշտ նաև մասնագիտական ուսումնասիրություն անել, նաև հասկանալ, ինչ հնարավորություններ ապացուցում ձեր առաջ։ Իհարկե գիտելիքներ ձեռք բերելուց հետո, բաղը մյուս օրը երբեք մասնագիտություն ընտրելու կամ մասնագիտությամբ աշխատելու խնդիր երբեք չեք ունենա։ Իսկ երեխաները իրենց գիտելիքներն են ցույց դնում ինչպես ֆրանսերեն լեզվով, այնպես էլ էլեկտրոնային գրատախտակից օգտվելու առումով։ Դե մեր դասատուների օգնությամբ կարողանում եք օգտվել այս գրատախտակից ու տարբեր հետաքրքիր վարժություններ կատարել։ Այո, ես շատ ուրախ եմ, որ մեր դպրոցը ունի այսպիսի հնարավորություններ։ Լոր Մարսպետ Արթուրն Ալբանդյանի կողմից 2017 թվականը Լորին Smart Mars հայտարելու ծրագիրը կյանքի է կոչվում եւ այս ճանապարհին արդեն 16 դպրոց ունի Smart դասասենյակ, որոնք համալրված են անհրաժեշտ տեխնիկայով, գրականությամբ ու հնարավորություններով։ Իրականում 21-րդ դարը մեզ տալիս է այդ հնարավորությունը եւ մենք պարտավոր ենք բոլոր հնարավոր տարբերակներից օգտվել, առավելևս օգտվել հենց դպրոցահասակ տարիքից, որովհետեւ հենց այս տարիքում են մեր երեխաները արդեն իրենց վաղվա ճանապարհը ընտրում, ապագան ընտրում։ Ինչպես այստեղ, այնպես էլ մարզի այլ Smart դասասենյակներում անց են կացվում հեռավար դասեր։ Այս անգամ Սպիտակի երկրորդ դպրոցի դասին հեռավար կարգով մասնակցում էր նաև Վանաձորի 23-րդ դպրոցը։ Աշակերտները ոգևորված են ու անկեղծանում են, նման կերպ դասերն ավելի հետաքրքիր են անցնում։ Դա այսպես ավելի հետաքրքիր է։ Շատ ոգևորված են մեր երեխաները, որովհետև ունեն բազմապիսի հնարավորություններ նման գրատախտակով դասը անցկացնել, դա շատ է ոգևորում նրանց և սկսում են նույնիսկ շատ սիրել տվյալ առարկան, եթե նախկինում դժվարանում էին, ապա գրատախտակով շատ հեշտ է լինում տվյալ առարկայի ուսուցումը։ Մարզի ղեկավարն իր գոհունակությունը հայտնեց բարձր գնահատելով թե օտար լեզվի, թե տեղեկատվական տեխնոլոգիաներին հմտորեն տիրապետելու երեխաների կարողությունը տնօրենի եւ ուսուցիչների ջանքերն այս ուղությամբ։ Ունենք դպրոցներ, որտեղ երրորդ օտար լեզուն է դասավանդվում։ Այս առումով, եթե կան դպրոցներ, որ իրենք ծնողների կամ աշակերտների կողմից կա պահանջարկ երրորդ օտար լեզվի, մենք անպայման մասնագետներ ենք փնտրում եւ փորձում ենք այդ դպրոցը նույնպես ներառել երրորդ օտար լեզվի ուսուցման մեջ, ապա պետք է ասեմ, որ այս դպրոցը արդեն ֆրանսերեն լեզվու մի քանի տարի դասավանդում է որպես երրորդ օտար լեզու, իհարկե մարզում շատ կա եւ այսօր այդ դասը հենց դա ապացուցեց, որ այն դպրոցներում, որտեղ մենք ունենք ֆրանսերեն լեզվի ուսուցում անգլերենից, ռուսերենից բացի, երեխաները կարողացան իրենց դրսևորել։ Իսկ Smart Mars հայտարարած մարզում նման դասասենյակների բացումը շ라운ակական է լինելու։ Անահիտ Կարապետյան, Նարեն Ավաքյան, Մոլորակ Սպիտակ։